կապած դերերի ձեր բերման եւ այլնի հետ ինչպես կմեկնաբանեք թանկ դերերին ձեր քերում առանցքի նման օրինակ ուսումնասիրության արդյունքներ կային բոլոր մեկնաբանությունները դրված են կարծում եմ որ քիչ լուրջ ընդդիներ ունենք առհասարակ սկզբունքը հետեւյալն է որ գնել արտադրողից եւ գնել երկարամյա եւ փորձ ցույց է տալիս որ նման սկզբունքի դեպքում մենք կարողանում ենք անգամներով ավելի էժան եւ անգամներով ավելի որակյալ դեպրոյեկտ ձեռք բերել։ Պարոն Մուրադյան, վերջերս Մամուլում հրապարակում եղավ, որ Հայաստանի պոլիտիկաներում գրծքի կարգին փոխարինող կատնախառնով խորհուրդ է տրվում օգտագործել երկու տեսակի հիպնո կարծեմ հումանա, եթե ես չեմ սխալվում, դրանք երկուսը ներմուծվում են Սամվել Ալեքսյանի պատկանող ընկերությունը եւ Միհան Պողոսյանի Քեթրինը։ Հուման հրապարակում է եղավ, ասեք ուսումնասիրել եք հարցը նախ որովիցե բրենդային խնդիր չէ ձնա մեկնաբանել եւ այսօրվա կառավարության որոշումով բոլոր հնարավոր սննդի տեսակները փոխարինիչները նաեւ կարգավորվելու են համապատասխանաբար նրա վերաբերյալ ուսուցողական եւ լրատվական բոլոր նյութերը կարգավորվելու են առողջապահության նախարարության կողմից որ արդեն կբացառի որովիցե տեսակի ոչ մասնագիտական արձագանք։